Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ի հայրենիս եւ ի սփիւռս։ Քրիստոսի Սուրբ Յարութեան ցնծագին աւետիսով եւ աստուածային շնորհների հայցով բերում ենք ամենքիդ հայրապետական մեր սերը, օրհնութիւնն ու բարեմաղթանքները։ Փրկչի Սուրբ Յարութեան տօնը հռչակումն է մահուան հանդէպ կեանքի յաղթանակի։ Յաղթանակ, որի համար Աստուածորդին իր անձը զոհաբերեց։ Յաղթանակ, որը հաստատուեց որպէս մարդկութեան հանդէպ աստուածային սիրո լուսաշող վկայութիւն։ Մեր Տէրը հալածուեց, չարչարանքների ենթարկուեց, խաչուեց եւ մահը ճաշակեց։ Աստուածորդու անձնազոհութեան վշտագին իրողութեան հանդիման, ինչպէս վկայում են աւետարանիչները, Տիրոջ աշակերտներին ու հետեւորդներին համակեցին վհատութիւնն ու անվստահութիւնը։ Մահուան թուացեալ յաղթանակի տագնապի մէջ, սակայն, մշտավառ յոյս, զօրութիւն ու ոգեշնչում դարձաւ Քրիստոսի թափուր գերեզմանից հնչող Սուրբ Յարութեան հրեշտակաձայն աւետիսը։ Չէ աստ, այլ յարեաւ։ Այս ցնծալի աւետիսը արդարեւ յաղթերգն է Քրիստոսի փրկչական առաքելութեան։ Մեր Տէրը Յիսուս Քրիստոս իր հրաշափառ յարութեամբ կեանքն ազատագրեց մահուան շղթաներից, փրկութեան լոյսը ծագեցրեց աշխարհում եւ իրեն հաւատացողներին ժառանգորդ դարձրեց յաւիտենական կեանքի եւ երկնքի արքայութեան, ըստ իր կենարար խոստման. «Ով հաւատում է ինձ, թէպէտ եւ մեռնի, կ'ապրի»։ Տիրոջ փրկչական առաքելութիւնը եղաւ չարի դէմ բարու, խաւարի դէմ լոյսի, մահուան դէմ կեանքի պայքար, որ պսակուեց յարութեան փառապանծ յաղթանակով։ Ո՞ւր է, մահ, քո յաղթութիւնը, ո՞ւր է, գերեզման, քո խայթոցը։ Քաջալերուած բարձրաձայնում է առաքեալը։ Աստուածորդու յարութեամբ աշխարհի առջեւ բացվում է յաւիտենութեան եւ փրկութեան ճանապարհը, եւ երկրաւոր իրականութիւնը սահմանաւորից ընդարձակվում է դէպի անսահմանը, դէպի երկնայինը։ Սիրելի բարեպաշտ հաւատաւոր զաւակներ, Քրիստոսի Սուրբ Յարութեամբ յիրաւի վերափոխվում է մարդկութեան պատմութիւնը, բացայայտվում է կեանքի իմաստը։ Յարութեան շնորհը փրկութիւն է պարգեւում բարի, արդար եւ հաւատաւոր կեանքի համար։ Տիրոջ հետեւորդներին արժանացնում աստուածային առատ օրհնութիւնների ու բարիքների, ուրախակից դարձնում երկնայիններին եւ մասնակից հավերժական երանության անանց բերկրանքին։ Տիրոջ փրկարար կամքին հակառակ չար ու մեղսալի ընթացքը, սակայն, դատապարտությունը եւ հավիտենական պատիժ անվերջանալի տանջանքների մեջ։ Այսօր, ցավոք, ականատեսն ենք կործանարար դրսևորումների աշխարհի տարբեր կողմերում, որտեղ մոլեգնում են անարդարություններ, ատելություն ու թշնամանք։ Պատերազմն ու ավերածությունները, մահն ու սովը ահասարսուռ արհավիրքներ են սփռում, խեղում մարդկային կյանքեր, թշվառության մատնում բազմահազար ընտանիքների, քաղաքական, տնտեսական ու ռազմական հակամարտությունների հորձանուտում ոտնահարվում են ազգերի ու պետությունների իրավունքներ, անտեսվում խղճի եւ բարոյականության արժեքներ, ավերվում հոգեվոր, մշակութային, համամարդկային ժառանգություն։ Այս փոթորկահույզ իրավիճակում տառապող մարդկությունը տենչում է խաղաղություն, փափաքում աղետների ու բռնությունների ավարտ, համերաշխություն ու երջանկություն։ Աշխարհաքաղաքական ներկա տագնապալի զարգացումների պայմաններում ազգային ու հայրենական մեր կյանքը եւս գտնվում է լրջագույն հիմնախնդիրների առջեւ։ Անվտանգային մարտահրավերների հետևանքով ստեղծված բարդ կացությունը առավել ծանրանում է ներքին պառակտումներով ու ճգնաժամային նոր իրավիճակներով։ Մտահոգիչ են նաև մեր իրականության մեջ չդադարող մերժելի գործողություններն ու արշավները, ընդդեմ ազգային եւ քրիստոնեական մեր ինքնության ու անցյալի։ Հավաքական մեր հիշողության մեջ որպես բաց վերք է շարունակում մնալ 20-րդ դարասկզբին 110 տարի առաջ Օսմանյան կայսրությունում իրագործված հայոց ցեղասպանությունը, որի չփարատվող ցավը խորանում է այդ սոսկալի ոճրագործությունը կասկածի տակ դնելու կամ ժխտելու դատապարտելի փորձերով եւ աշխարհում տեղ գտնող նոր ցեղասպան գործողություններով։ Ոճրագործ այդ դրսևորումներից էր վերջերս մեր ժողովրդի նկատմամբ իրականացված եղեռնագործությունը, Արցախի բռնազավթումը եւ Արցախի բռնի տեղահանությունը հայրենի հողից։ Մենք, սիրելի ժողովուրդ հայոց, Տիրոջ հարության շնորհի ժառանգներն ենք եւ այդ անխախտ հավատով ի զորու ենք մեր տառապանքներն ու կորուստները վերափոխելու ազգային վերածննդի, հավատարիմ մնալով տերունավանդ պատգամներին, անսակարկ սեր ու նվիրում դրսևորելով մեր ժողովրդի եւ հայրենիքի հանդեպ։ Հայրապետական մեր հորդորն է՝ ազգի շահը վեր դասել անձնական ու խմբակային նկրտումներից, պարտադրվող հայրենավնաս քայլերից։ Մերժենք մեր կյանքից կեղծիքն ու սուտը, իսպառ հեռու վանենք ազգակործան բարքերն ու արարքները։ Մեր անցյալը, պատմական հիշողությունները նսեմացնող ու արժեզրկող, մեր ապագան վտանգող խոսքերն ու գործերը։ Համախմբվենք մեր հաւատքի, ինքնության, արժեքների, պատմության, մեր պետության եւ ապագայի համընդհանուր տեսլականի, այն ամենի շուրջ, ինչը նվիրական է, ինչը միավորում է մեզ ամենքիս որպես ազգ ի Հայաստան եւ ի Սփյուռս։ Միաբանությունն է մեր ազգի հզորացման եւ արժանապատիվ կյանքի վերականգնման ամուր եւ հուսալի հիմքը։ Արդ, լինենք միաբան ու միասնական, համախոհությամբ եւ մեր ողջ ներուժի գործադրումով դիմագրավելու մեզ պատուհասած փորձությունները, ողբերգություններն ու դժվարությունները կդադարեն, եթե ապրենք հավիտենական կյանքի համար։ Ամեն օր Փրկչի օրինակով խավարի մեջ լինենք լույսի ջահակիրներ, լինենք մարտիկներ ընդդեմ անարդարության ու չարիքի։ Մեր ազգի ու հայրենիքի վերառնումը նաև իրական դարձնենք նոր զաւակների ծնունդով եւ մատաղ սերնդի արժանաւոր կրթությամբ ու դաստիարակությամբ, ապահովելով հայության հարատև ընթացքը դեպի գալիքի հուսառատ հորիզոններ։ Մեր ժողովուրդը, որ Փրկչին ապավինած ավերներ ու նախճիրներ է հաղթահարել, չի կարող այսօր հանձնվել ու տրվել մահին, այլ պիտի լինի կրողը հարության հույսի ու շնորհի, աննկուն ոգով եւ անխախտ հավատով միշտ ազդարարելով. «Քրիստոս հարյավ ի մեռելոց»։ Քրիստոսի հարության կենսապարգև այս ավետիսով մեր ողջույնն ենք բերում մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, Արամ Առաջին Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսին, Երուսաղեմի հայոց պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանին, քույր եկեղեցիների հոգևոր պետերին, մաղթելով գահակալության արդյունավոր եւ արևշատ տարիներ։ Հայրապետական մեր օրհնությունն ու բարեմաղթանքներն ենք հղում նաև մեր Սուրբ Եկեղեցու ողջ հոգևոր դասին եւ համայն հավատավոր մեր ժողովրդին։ Տիրոջ սերը, օգնականությունն ու ողորմությունը թող պահապան լինեն ազգիս ու հայրենյաց։ Սուրբ Հարության այս լուսաշող առավոտ, սիրելի բարեպաշտ ժողովուրդ, աղոթենք միասին առ հարուցեալ Քրիստոս, աշխարհի, մեր ժողովրդի եւ հայրենիքի խաղաղության, ապահովության ու անվտանգության համար։ Մեր հայցն է, որ հարության կենսանորոգ շնորհները վերափոխեն մարդկության կյանքը բարությամբ, արդարությամբ ու համերաշխությամբ։ Թող աստվածային երկնառաք պարգևներով գոտեպնդվի մեր ազգը, հաղթահարի բոլոր առկա նեղություններն ու դժվարությունները եւ կերտի նորանոր նշանակալի ձեռքբերումներ ի զորացում եւ ի փառս մեր հայրենիքի եւ ի յաւէտ պայծառութիւն համայն հայութեան, այսօր եւ միշտ եւ յաւիտեանս։ Ամէն։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Շնորհք եւ սէր Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի եղիցի ընդ ձեզ եւ ընդ ամենեսեան։ Ամէն։